Հələ մի րոպե։ Հաճախ, երբ փորձում են շատ տրամաբանական ու ճիշտ քաղաքականությունը վատաբանել կամ չեղարկել, այն խեղաթուրում են ներկայացնելով որպես այլ բան։ Օրինակ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը, հակառակ շատերի պնդումներին, ցեղասպանության մասին չէ, ներելու մասին չէ, առնվազն որտեղ մեզանից ոչ մեկ ներողություն չի խնդրել։ Եղբայրության մասին չէ, բարեկամության մասին չէ, ռուսներին թուրքերով փոխելու մասին չէ, թուրքահպատակ դառնալու մասին չէ, թուրքերի ստեղ լցվելու մասին չէ, իսլամ ընդունելու մասին չէ, թուրքական էժան լոլիկով մեր գյուղատնտեսությունը սպանելու մասին չէ, այլ ընդամենը Հայաստանի Հանրապետության և Թուրքիայի Հանրապետության միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելու և միջպետական սահմանն ակտիվացնելու մասին է, որ, օրինակ, այն ամբողջ առևտուրը, որ անցնում է Վրաստանով ու հարստացնում է վրացիքին, գնա էստեղով, ուղիղ, արագ ու էժան։ Ով խոսում է Հայաստան-Թուրքիա կարգավորման ու սահմանի բացման դեմ, կամա թե ակամա, գիտակցաբար թե անգիտակցաբար, դեմ է ՀՀ զարգացմանն ու հարատևությանը։